Ենդա սամցուխարոտ, կամ ոգիտ խդրբիտ, ասուկոտ, այի ասետի շեխվետրիս, այս կոնստրուկցի ուլիս, սա տելևիզիո էկրանեպսը գարդայի ինացվլա, դա մերս մունետացի արձարիս, մագրամ, ասետքոտ գիյատ վիսա ուգրոտ, ու ուրամի սակետքի կված ուխեպս. Սոտո գարդակի մալովտ մայնց գիտավերտխել գավի մեորը գամիքվեր։ Ուսապուտվոր ալդերվերվիրս որս Կոլեկտիվիս արոմատգեն լեպիս խադասխով մոսազրեպեպի, կանդիդատեպտեն դա կավշիրեպիտ, ժոգ չեմ տխովաշի ես մոսազրեպեպի երտմայիցիս գամումրից խավիցքի իղո, Սամցուխարու պակտի գախլովտիսրոն պրակտիկուլատոր ունդամ մի վիղոր ու դսաց ամորիվ է կանդիդած գավիսավի բրեմ։